Մի չարչի, մի տգետ, մի հակահայ փորձում է մեր երկիրը վաճառել։ Եւ դա վաճառում, դա անում է ինքը գռեհիկ, համակ ատելությամբ հայի եւ հայկականության հանդեպ, եւ դա անում է ինքը ցինիկ մեծախոսությամբ եւ պոռոտախոսությամբ, եւ դա անում է մեծագույն սիրով ու հաճույքով, որովհետեւ ինքը ի սկզբանե ատել է եւ ատում է այն ամեն ինչը, ինչը հայկական պետականություն է, ինչը հայկականություն է, ինչը հայ առաքելական եկեղեցի է եւ ինչը հայ ժողովուրդ է։ Ինքը հայ ժողովրդին պատերազմ է հայտարարել երկրի ներսում եւ արդեն շատ երկար ժամանակ ինքը այդ պատերազմը մղում է միայնակ, եւ ցավալին այն է, որ այս պատերազմում զոհվում է մի ամբողջ ժողովուրդ, ոչնչանում է հավատը, ոչնչանում է եկեղեցին եւ ոչնչանում է մեր ապագայի, մեր ժողովրդի ապագայի նկատմամբ տեսլականը։ Եւ քանի դեռ մենք խելքներս գլուխներս չենք հավաքել եւ այս պատերազմին ոտքի չենք կանգնել եւ հավուր պատշաճի չենք մարտնչել այս պատերազմում, չենք մարտնչել այս վայրագ թշնամու դեմ, մենք պարտված ենք լինելու։